Ողջույն բոլորին եւ բարի գալուս Nell's World Cooking Channel ալիք։ Այսօր պատրաստում ենք անչափ համեղ տորտ։ Կարծում եմ բոլորն են սիրում այդ շատ համեղ տորտը։ Իսկ հատկապես տղամարդիկ։ Կարծում եմ կռահեցիք, թե որ տորտի մասին է խոսքը։ Տղամարդու իդեալ կամ ինչպես ասում են տղամարդու երազանք։ Դե ինչ, սկսենք պատրաստելը։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 6 ձու սենյակային ջերմաստիճանի, 100 գրամ կարագ, կարագը նույնպես սենյակային ջերմաստիճանի է, 370 գրամ մաղած ալյուր, 3 ճաշի գթալ մեղր, իմ մոտ ծորացող մեղր է, 300 գրամ շաքարավազ, 100 գրամ մանրեցված ընկույզ, 1 ճաշի գթալ կոնյակ, այստեղ 2 թեյի գթալ փխրեցուցիչ, կարող եք փոխարինել նաև 1 լիքը թեյի գթալ սոդայով, 200 գրամ թթվասեր սենյակային ջերմաստիճանի և 1 թեյի գթալ վանիլ։ Սկզբում ավելացնում ենք ձուն, այնուհետև շաքարավազը և միասին կհարենք այնքան ժամանակ, մինչև որ ծավալը ավելանա մի քանի անգամ և զանգվածը ունենա ավելի սպիտակ տեսք։ Հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպիսի տեսք պետք է ունենա։ Ահա, տեսնում եք, այսպիսի տեսք պետք է ունենա ձուն և շաքարավազը միասին հարած վիճակում։ Հիմա կավելացնենք կարագը։ Կարագը պետք է անպայման լինի սենյակային ջերմաստիճանի, որպեսզի մնացած բաղադրիչների հետ ավելի հեշտ խառնվի։ Ահա, կարագն ավելացնելուց հետո ավելացնում ենք նաև թթվասերը, գթալ հիմա կավելացնեմ։ Նաև ավելացնում ենք կոնյակը, վանիլը և հիմա կավելացնեմ նաև մեղրը։ Եթե ձեր մոտ ավելի թանձր մեղր է, այսինքն ոչ ծորացող, ապա ավելացրեք 2 ճաշի գթալ։ Հիմա ալյուրի վրա կավելացնենք փխրեցուցիչը և մի լավ կխառնենք։ Ալյուրի քանակը կարող է ձեր մոտ մի փոքր տատանվի, ես անպայման ցույց կտամ, թե ինչպիսի խմոր պետք է լինի վերջնական, որովհետև միգուցե ձեր մոտ ձվերի չափը ավելի մեծ է կամ ավելի փոքր է, դրա համար մի փոքր կարող է տատանվի։ Ահա, նայեք, տեսեք, թե ինչպիսի խմոր պետք է լինի, ահա այսպիսի խմոր պետք է լինի, միանգամից մի ավելացրեք շատ ալյուր։ Հիմա կավելացնեմ նաև մանրեցված ընկույզը և կխառնեմ։ Ավելի լավ է ընկույզը հետո ավելացնել, հարիչով մի հարեք ընկույզը խմորի հետ։ Ահա այսպես մի փոքր կխառնենք և վերջ։ Խմորը բաժանել եմ 3 հավասար մասերի, իմ մոտ ամեն մեկը 451 գրամ է, ամեն մի ափսեի մեջ, դուք նույնպես բաժանեք հավասար 3 մասի և տեղափոխեք տապակի մեջ, տապակի տակ դնում ենք յուղաթուղթ և հիմա խմորը կլցնեմ ու կթխեմ։ Թխելու ենք 170 ցելսիուս աստիճանում 10-ից 15 րոպե, բայց նայեք, կախված է ամեն մեկի ջեռոցից, անպայման ուշադիր եք լինում, երբ որ թխված է, այն ժամանակ հանեք, իսկ թխվածությունը որոշվում է փայտիկի միջոցով։ Ահա, տեսեք, արդեն իսկ իմ մոտ 13 րոպե անց պատրաստ է այս մի շերտը, հիմա նաև կստուգեմ փայտիկի միջոցով, եթե խմորի հետքեր չկան, ուրեմն արդեն իսկ թխված է։ Մյուսները նույնպես կթխեմ, ինչպես որ առաջին շերտը թխեցի, այսինքն արդյունքում ստացվում է, որ թխում ենք 3 շերտ։ Ահա, այս 2 շերտերը պատրաստ են, հիմա այս մեկն էլ կտեղափոխեմ ջեռոց և կթխվի։ Անցնենք կրեմի պատրաստմանը։ Այստեղ ունեմ 300 գրամ կարագ, որը սենյակային ջերմաստիճանի է,
շատ կարևոր է, որ լավ փափուկ վիճակում լինի, որպեսզի լավ կրեմ ստանանք։ Հարում ենք այնքան ժամանակ, որպեսզի ստանանք սպիտակ գույն։ Մասան պետք է սպիտակ լինի, ահա տեսնում եք, ինչքան հարում ենք, այնքան ավելի սպիտակ գույն է ստանում։ Իմ մոտ տևում է դա երևի 10 րոպե, հարում եմ, նոր այսպիսի տեսք է ստանում։ Հիմա գթալ ավելացնում ենք 2 տուփ խտացրած կաթ, եփված խտացրած կաթ է, այսինքն կարամելային խտացված կաթ եմ ավելացնում։ Հիմա նաև ավելացրեցի 1 թեյի գթալ վանիլ և կավելացնեմ 1 թեյի գթալ կոնյակ։ Մի փոքր էլ կհարենք և ահա պատրաստ է մեր համեղ կրեմը։ Հիմա անցնում ենք շերտերը միացնելուն։ Սկզբից դնում ենք շերտը, այնուհետև կրեմն ենք քսում։ Ես միշտ նայում եմ, թե քանի շերտ է և այդքան չափերով բաժանում եմ կրեմը հավասար չափաբաժնի։ Արդեն իսկ բաժանել եմ կրեմը 3 հավասար մասերի կշռելով։ Դուք եթե կշեռք չունեք, ուղղակի կարող եք աչքաչափով հավասար 3 մասերի բաժանել։ Վերջին շերտը դնում եմ հակառակ կողմով, որպեսզի ավելի հարթ լինի վերջին շերտը, երբ որ կրեմը քսենք։ Հիմա կրեմը վերջին շերտին կքսենք։ Ասեմ, որ շատ ժամանակ ես տորթերի կողքերը հենց թխվելուց հետո եմ հավասարեցնում, բայց այս անգամ մտածեցի, որ ավելի լավ է հետո կհավասարեցնեմ կրեմը քսելուց հետո։ Հիմա կրեմը արդեն իսկ քսեցինք, վերջացրեցինք, ավելացնում ենք 100 գրամ մանրեցված ընկույզ արդեն իսկ վերջի շերտին։ Քանի որ առատ ընկույզով է մեր տորթիկը, խմորի մեջ արդեն իսկ ընկույզ կա, դրա համար ես կրեմի մեջ չեմ ավելացնում, այլև միայն վերջին շերտին եմ ավելացնում։ Հիմա քերիչով անց ենք կացնում 100 գրամ դառը շոկոլադ կամ ինչպիսի շոկոլադ, որ դուք եք նախընտրում, և ահա տեսեք, գեղեցիկ մեր համեղությունը համարյա թե պատրաստ է։ Հիմա նաև կողքերից կհանեմ յուղաթուղթերը, ես սիրում եմ այսպես միշտ դնել, որպեսզի հետո մաքուր լինի կողքերը, այսպես ավելի գեղեցիկ ու կոկիկ է աշխատանքը ստացվում։ Ահա, նայեք, տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի մեր համեղ տորթիկը։ Ասում եմ, որ հաստատ շատ համեղ է լինելու, դեռ չեմ փորձել, բայց հիմա պետք է թողնենք սենյակային ջերմաստիճանում մնա 1 ժամ, այնուհետև կտեղափոխեմ սառնարան 5-ից 7 ժամով, իսկ ավելի լավ կլինի, որպեսզի թողեք 1 օր, նոր հաջորդ օրը համտեսեք։ Արդեն կողքերը հավասարեցրել եմ տորթիկի և հիմա կկտրտենք այս համեղությունը և դուք էլ ավելի մոտիկից կտեսնեք, թե ինչպիսի գեղեցիկ և համեղ տեսք ունի։ Ահա, տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի։ Մեր շատ համեղ տորտն արդեն իսկ պատրաստ է, քիչ հետո կհամտեսեմ, բայց նախքան համտեսելը ուզում եմ ասել, որ այս տորթի մի քանի բաղադրատոմսեր կան, կա որ ընկույզով են պատրաստում, կա որ առանց ընկույզի են պատրաստում, բայց ես սիրում եմ հենց այս տարբերակը, որ ունի առատ ընկույզ խմորի մեջ։ Հիմա նաև ցույց կտամ, թե շերտերը ինչքան գեղեցիկ են, տեսնում եք, հավասարաչափ, գեղեցիկ, առատ ընկույզով և շատ համեղ բուրում է։ Հիմա նաև կփորձեմ։ Շատ համեղ է ստացվել, իսկապես անչափ համեղ տորթ է ստացվել և արդեն իսկ ամուսինս էլ փորձեց և ինքն էլ ասաց, որ շատ համեղ է։ Կարծում եմ ձեզ էլ դուր կգա այս բաղադրատոմսով, խորհուրդ եմ տալիս պատրաստել հենց այս բաղադրատոմսով, անպայման տեսանյութի ներքևում նկարագրության բաժնում բաղադրատոմսը չափաբաժիններով կգրեմ, այնտեղ կգտնեք
Եվ եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, սեղմեք լայք, եթե առաջին անգամ եք իմ ալիքում, սեղմեք բաժանորդագրման կոճակին եւ նաեւ սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանոթություն իմ նոր տեսանյութերին։ Շնորհակալություն, որ դիտում եք, ստեսություն, կհանդիպենք շուտով։